Մեկանավոր ֆիզիկոս, ճարտարագետ, ռադիոտեխնիկական համակարգերի, ռադիոֆիզիկայի, ռադիոտեխնիկայի, ռադիոչափումների, ռադիոաստղագիտության ոլորտների գիտնական, բազմաթիվ հայտնագործությունների հեղինակ ակադեմիկոս Պարիս Միսակի հերունին առայսօր իր ուրույն տեղն ունի գիտության մեջ։ Պատահական չէ, որ գիտության տարբեր ներկայացուցիչներ նրան համարել են հզոր հրասայլ, որը կարողանում էր անշեղորեն հասնել մեծ նպատակի։ Պարիս Հերունին ծնվել է 1933 թվականի դեկտեմբերի 17-ին Երևանում, մանկավարժների ընտանիքում։ Միջնակարգ կրթությունը ստացել է Երևանի Չկալովի անվան թիվ 30 միջնակարգ դպրոցում, որն ավարտելուց անմիջապես հետո ուսումը շարունակել է Մոսկվայի էներգետիկայի ինստիտուտի ռադիոտեխնիկական ֆակուլտետում։ Այնուհետև վերադարձել է Հայաստան և աշխատանքի անցել Բյուրականի աստղադիտարանում, կարճ ժամանակ անց ստանձնելով ռադիոֆիզիկական կոնստրուկտորային բաժնի ղեկավարի պաշտոնը։ Հերունին եղել է Հայաստանի գիտությունների ակադեմիայի ռադիոֆիզիկայի և էլեկտրոնիկայի ինստիտուտի գիտական բաժնի փոխտնօրենը, ղեկավարել է գերբարձր հաճախականությունների բաժինը։ Որոշ ժամանակ աշխատել է Մոսկվայի ֆիզիկա և ռադիոտեխնիկական չափումների համամյութենական գիտահետազոտական ինստիտուտում։ 1971 թվականից մինչև կյանքի վերջը ղեկավարել է Հայաստանի ռադիոֆիզիկայի գիտահետազոտական ինստիտուտը։ Գիտական և կրթական գործառույթների համատեղման արդյունքում 1983 թվականին Երևանի պետական ճարտարագիտական ինստիտուտում հիմնել և ղեկավարել է անտենային համակարգեր ամբիոնը։ Բազմաբեղուն և տքնաջան աշխատանքի արդյունքում մեզ են հասել Հերունու 353 գիտական աշխատություն, այդ թվում 248 տպագիր, 4 մենագրություն, 25 արտոնագիր։ Գիտնականը բազմիցս հանդես է եկել զեկույցներով, մասնակցել տարբեր գիտաժողովների և սեփական ձեռքբերումներով կիսվել գործընկերների հետ։ Հայ գիտնականն արժանացել է բազմաթիվ կոչումների, մեդալների և պատվոգրերի։ Գիտական ձեռքբերումների շնորհիվ 1996 թվականին նա ընտրվել է Հայաստանի գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս։ Ականավոր գիտնականի գործունեության արդյունքում մշակվել են անշարժ սվերի գլխավոր հայերով մեծ երկհայելյանի անտենաների տեսությունը և հաշվարկների մեթոդները, տարբեր ձևի անցքերի վրա էլեկտրամագնիսական ալիքների դիֆրակցիայի տեսությունը և հավասարումները, տարածության մեջ դաշտերի որոշման նոր մեթոդները, բազմաճառագայթային անտենաների վիճակագրական տեսությունը և նրանց բնութագրերի չափման մեթոդները, մեկ անշարժ սֆերիկ գիլումատոր ունեցող նոր տեսակի արեգակնային հզոր էլեկտրակայանի տեսությունը և այլն։ Բազմաթիվ հայտնագործություններից առանձնացնենք հետևյալը։ Նախագծել, կառուցել և օգտագործել է երկհայելի անտենան անշարժ սֆերիկ գլխավոր հայելով 5 մետր տրամագծով, այն ժամանակ աշխարհում խոշորագույնը կարճ ալիքների տիրույթում։ Նախագծել, կառուցել և օգտագործել է աշխարհում առաջին ռադիոօպտիկական աստղադիտակը, որը հայտնի է հենց իր անունով՝ Հերունու հայելիային ռադիոդիտակ, որի մեծ անտենայի բնութագրերը գերազանցում են աշխարհի բոլոր մեծ անտենաներին։ Հայտնաբերել է հզոր ռադիոբռնկում երկվորյակների ETA աստղի վրա, որը կարմիր հսկա է, որոնց վրա հզոր բռնկումները նախկինում հայտնի չէին։ Ստացել է աշխարհում առաջին ռադիոհոլոգրամման։ Թռչող ապարատների վրա տեղադրված անտենաների բնութագրերի չափման համար ստեղծել է սարքավորումների առաջին համալիրը, որն ընդգրկում է 18 մետր տրամագծով հատուկ անտենա։ Առաջարկել է նոր տիպի բարձր արդյունավետությամբ և էկոլոգապես մաքուր արեգակնային հզոր էլեկտրակայան արև նախագիծը, կառուցել նրա առաջին էքսպերիմենտալ օրինակը Արագածի գիտական կենտրոնում 1750 մետր բարձրության վրա։ Ուսումնասիրությունները կատարել հնագիտական աստղագիտության ոլորտում։ Նա երկրագնդի տարբեր կետերում գտնվող 4 աստղադիտակների միջոցով հետազոտել է զորած քարերը և եզրահանգել, որ այն ավելի քան 7500 տարվա պատմություն ունեցող աստղադիտարան է։ Բացի գիտական հետաքրքրություններից զբաղվել է նկարչությամբ, պատմությամբ, զարմանալի չէ, որ ականավոր գիտնականը նկարիչների միության անդամ էր։ Նրա աշխատությունների մեջ առանձնանում է հայերը և հնագույն Հայաստանագիրքը, ուր գիտականորեն բացատրում է, որ հայկական լեռնաշխարհում ծագած հայկական քաղաքակրթությունը աշխարհում առաջինն է եղել և հանդիսացել է մնացած բոլոր քաղաքակրթությունների բնորանը։
Ականավոր գիտնականը մահացել է 2008 թվականի դեկտեմբերի 5-ին Երևանում։ 2023 թվականին Երևան քաղաքի ավագանին Դավթաշենի վարչական շրջանի փողոցներից մեկը անվանակոչել է ակադեմիկոս Փարիզ Հերունու անունով։